Մենք Ադրբեջանից հողային պահանջ չունենք։ Մենք չպետք է ֆետիշացնենք խաղաղության պայմանագիր կոչված փաստաթուղթը։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները պետք է տարանջատել Արցախ Ադրբեջան հարաբերությունների։ Պաշտպանության առումով մենք ամեն օր ավելի ուժեղ ենք, քան նախորդ օրը, այդ կարա մասին։ Աստված ջան, մի բան արա, վաղը Նիկոլը քնից չարթնանա, որ իրանք վերադառնան հին բարի ժամանակները։ Անհանդուրժող եմ նաև երևի թե։ Ողջույն, հետքի հյուրն այսօր ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբավորության պատգամավոր Հովիկ Աղազարյանն է։ Պարոն Աղազարյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ հրավերելու համար։ Մենք այսօրվա զրույցը սկսենք վերջին ամիսների ամենահրատապ թեմայից։ Գիտենք, որ Արցախը ծանրագույն վիճակում է, հումանիտար ճգնաժամի այնտեղ շատ մեծ։ Երկու օր առաջ էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում այդ հարցով արտահերթ նիստ գումարվեց և այդ հարցը քննարկվեց, ու հիմնականում բոլորը կոչերով հանդես եկան, բայց կոչերով միայն միջանցքը չի բացվում և դրանից Արցախի վիճակը չի բարելավում։ Ձեր վերջին հարցազրույցներից մեկում էլ նշել էիք, որ իշխանությունները գործադրում են բոլոր դիվանագիտական ջանքերը այդ հարցին լուծում տալու համար, բայց մենք տեսնում ենք, որ այդ դիվանագիտական ջանքերը բավարար չեն, և չեք կարծում, որ այդ դիվանագիտական գործիքակազմը արդեն սպառվել է և պետք է ինչ-որ այլ ընդգանքներ փնտրել հարցը լուծելու համար։ Եթե դիվանագիտական գործընթացները արդյունք չեն տալիս, ընդհանրապես մարդկության պատմության մեջ, եթե բանակցությունները արդյունք չեն տալիս, ապա հաջորդ քայլը պատերազմն է, պատերազմով են լուծում հարցերը։ Հիմա մենք ո՞ւմ դեմ պատերազմ ենք, մենք պատերազմ ենք Ադրբեջանի դեմ, մենք պատերազմ ենք Թուրքիայի դեմ, մենք պատերազմ ենք Ադրբեջանի-Թուրքիայի դեմ միասին վերցրած, թե մենք պատերազմ ենք աշխարհի դեմ, որովհետև այն ինչ որ տեղի ունենում է այսօր Արցախում, դա միայն հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության իշխանության խնդիրը չի, դա համամարդկային խնդիր է։ Եթե 21-րդ դարում պետք է տեղի ունենա ցեղասպանություն, ասենք ընթացք արդեն գնում է, այդ ցեղասպանությունը հասցվի այն նպատակին, որ հետապնդում է Ադրբեջանի ռազմական իշխանությունը, ապա մենք մեր հնարավորությունները այստեղ շատ փոքր են ու սահմանափակ, որովհետև նորից եմ ասում, դա միայն Հայաստանի, Արցախի և ընդհանրապես հայ ժողովրդի հարցը չի։ Բայց թե ինչ անել այս պատերազմի մեջ, դիվանագիտական պատերազմի մեջ և իրական պատերազմի մեջ, գոյության պայմաններում ինչ անել, կա 1-2 քայլ, որոնք կարելի է անել, բայց դրանց մասին ես նպատակարմար չեմ գտնում բարձրացնել։ Նշում եք, որ համամարտկային խնդիր է, բայց մենք տեսնենք, որ միջազգային հանրությունը միայն կոչերով է բավարարվում և Ադրբեջանի վրա այն բավարար ճնշումը չի գործադրվում, որպեսզի այս միջանցքի հարցը լուծվի։ Եվ մի քանի օր առաջ էլ Արցախում առաջին սովամահության դեպքը գրանցվեց, և դժվար չէ հասկանալը, որ եթե վիճակը այսպես շարունակվի, ապա նոր դեպքեր են լինելու։ Այս դեպքում մենք ուղղակի դատապարտող հայտարարությունները բավարարվելու են և լուր հետևելու ենք, թե ինչ է կատարվում Արցախում։ Մենք բնականաբար այդպես չենք անելու, բայց մենք պետք է մի բան հաշվի առնենք, որ Ադրբեջանի ռազմական իշխանությունը, դիվանագիտությունը այնպես ձեռքերը տարած նստած չի, և ինքը այնպես չի, որ չի կարողանում պաշտպանել իր դիրքերը, ինքը այլ ընտրանքներ առաջարկում, տարբերակներ առաջարկում, ինքը ասում է, Բայդեն ջան, դու իմ տարածքային ամբողջականությունը ճանաչում ես, հա, իմիջիալից ասեմ, պարոն Բայդեն, որ բանը վարչապետը, Հայաստանի պետության վարչապետը ճանաչում է իմ տարածքային ամբողջականությունը, Բայդեն ասում է, ճանաչում եմ, Մակրոն ջան, ճանաչում ես իմ տարածքային ամբողջականությունը, ճանաչում եմ, կա աշխարհում որևէ մեկը, որ չի ճանաչում իմ տարածքային ամբողջականությունը, չկա որևէ մեկը, որ չի ճանաչում տարածքային ամբողջականությունը, կասկած ունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ, բայց այդ դեպքում ինչ եք ուզում ինձանից, ինձ հարմար չի, այս ձևով, ինձ հարմար է այս ձևով, որովհետև ես ինքս խնդիրներ ունեմ, ես էլ նենց եմ անում, որ այն էքստրեմիստական տարերը, որոնք կան և ադրբեջանական ժողովրդի մեջ, և հայ ժողովրդի մեջ, որոնք սեպ են խրում իրենց գործելաոճով հայ-ադրբեջանական դարավոր բարեկամության մեջ, ես ուզում եմ, որպեսզի այդ էքստրեմիստական տարերը չդրսևորվեն։ Ինչու եք միջամտում իմ ներքին գործերին, ես ճանաչում եք իմ տարածքային ամբողջականությունը։ Ինքը այդպիսի բաներ պիտի ասի, և ասում է բնականաբար, և հետևաբար այդքան միանշանակ հեշտ չի, թե ոնց լուծվի, ոնց այդ հարցը ընթանա։ Հիմա
Ես ամեն ինչի դիզակետում բնականաբար Արցախի ժողովուրդն է, մեր հայրենակիցներն են եւ ինձ կողմից ընտրված օրինական իշխանությունները։ Անձամբ ես որպես քաղաքացի, որպես հայ եւ որպես ազգային ժողովի պատգամավոր պատրաստ եմ իմ բոլոր հնարավորություններով սատարել Արցախի ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանությունների ցանկացած քայլին։ Քանի որ պատրաստակամությունից խոս գնաց, այսպեսի մի հարց դիտարկել եք ձեր կուսակցությանը, օրինակ տեսեք, դուք ասում եք, որ Բաքուն եւ Ստեփանակերտը պետք է երկխոսության մեջ մտնեն եւ արդյունքում տեղի ունենա արցախցիների ինտեգրացիան Ադրբեջանի հետ։ Չէ, ո՞նց մնացած։ Բայց ձեր էությունը, մենք ասում ենք երկխոսություն։ Երկխոսություն, ինտեգրացիա, թե ոչ ինտեգրացիա, թե կոնֆեդերացիա, թե անկախ հանրապետություն։ Ինտեգրացիա նկատի ունեմ, էությունը այն է, որ դուք ճանաչում եք տարածքային ամբողջականությունը, նաև որպես Արցախը Ադրբեջանի մաս, այսինքն այստեղ եթե մի կողմ դնանք։ Բայց ունենք մեր հետաքրքիր է, էլի, ասենք ունենք, չէ, դներեք, շատ կարևոր է։ Ինչի՞ է ունենք մեր անդրաշերտում, որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախն է որպես Ադրբեջանի մաս, ասենք էլի, շեշտելու իմաստը ո՞րն է։ Նիկոլ Փաշինյանն է դա ասում։ Նիկոլ Փաշինյանը դա ասում է այն իմաստով, որ մենք Ադրբեջանից հողային պահանջ չունենք։ Հա, բայց ինքը բառացի վերջին նախավերջին ասոլիսի ժամանակ ասեց, որ այդ թվում Լեռնային Ղարաբաղը ճանաչում ենք որպես Ադրբեջանի մաս։ Բայց եթե ճանաչում ենք տարածքային ամբողջականությունը տվյալ սուբյեկտի, ապա մենք այդպես պետք է ասենք այս հարցը դրա։ Բայց ասված ինտեգրացիա։ Ոչ, բոլորովին, բայց այդ ժողովուրդը, Արցախի ժողովուրդը, արդեն 30 տարի է պայքարում է իր անկախությանը, հայտարարել է իր անկախության մասին եւ պայքարում է իր անկախության համար։ Հետեւաբար ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Հայաստանից որևէ մեկը եւ ոչ էլ աշխարհից որևէ մեկը առանց Արցախի ժողովրդի կոմիտեի ընտրված օրինական իշխանությունների չի կարա իրաց ճակատագիրը տլորինի։ Իրանք չունեն գողացքի։ Մենք ասում ենք, որ մենք ճանաչում ենք տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, ասում ենք, մենք էլ նույն Բայդենին ենք ասում, Բայդեն ջան, Մակրոն ջան, Պուտին ջան, մենք Ադրբեջանի կտրում տարածքային խնդիր չունենք։ Ընդ միած ժողովուրդ կա, որը մեր ժողովրդի մի հատվածն է, որը հայտարարել է իր անկախության մասին, ուզում է իր ճակատագիրը տնորինի ինքնուրույն։ Հետևաբար պետք է այնպես անենք, որ միջազգային իրավունքի տեսակետից, ազգերի ինքնորոշման իրավունքի տեսակետից այդ հարցը լուծվի։ Մենք էլ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ուրիշ անդառնալի process-ներ չունենք։ Շատ լավ, ազգերի ինքնորոշումից դուք նաև խոսում եք 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ։ Խոսում եք Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայից, նաեւ անջատում հանուն փրկության գաղափարից, որը Նիկոլ Փաշինյանն է շատ արծարծում։ Բայց ընտրությունները հաղթելուց հետո խոսույթը փոխվեց, նշաձողի իջեցումից խոսվեց, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս ճանաչելուց եւ ինքնորոշման հարցը տեղափոխվեց իրավունքների եւ անվտանգության դաշտ։ Այս մասով չեք կարծում, որ դուք խափել եք ձեր ընտրողներին եւ որ կետից փոխվեց խոսույթը, ինչու ինքնորոշումը փոխարինվեց անվտանգության եւ իրավունքի հարցով ուղղակի։ Ինչու ինքնորոշման գաղափարը, այսպեսած, այլևս դադարեց գործածվել մեր իշխանությունների կողմից։ Նախ քաղաքականությունը ինքը շատ դինամիկ գործընթաց է եւ հետեւաբար առավելևս մեր աշխարհակաղակական պայմաններում եւ հետեւաբար եթե ասենք որոշակի ճշգրտումներ իրականացում քաղաքականության մեջ, պետք չի գներեք դեպի կոպիտ բարով հարտահայտել, խափեցիք, եթե խափել ենք, եթե ասենք մենք չարաշահել ենք ընտրողների վստահությունը, ապա ձեր մեր երիտասարդները թող հավաքվեն, կազմակերպեն, ժողովրդին ներկայանան, ասեն ժողովուրդ ջան, իշխանությունները փաստորեն շեղվում են իրենց խոստված նախատական խոստումներից, եկեք այս իշխանություններին հեռացնենք, բերենք նոր իշխանություն, այդ իշխանությունը թող հարցերը լուծի։ Դա որպես բան քաղաքագիտական նկատառում։ Հիմա ինչ վերաբերում է հարցին, օրինակ ես իրավունքներ ձեզ հարց տամ։ Իհարկե։ Ինչ է նշանակում օկուպացիա։ Երբ գրավում ես մեկ այլ երկրի տարածք, ահա, ապրեք։ Երբ որ գրավում ես, տիրում ես ժամանակավոր թե անժամանակավոր մեկ այլ երկրի տարածք։ Հիմա Շուշի եւ Հադրութը, որ դուք նշում եք, այդ կոնտեքստով, այդ իմաստով օկուպացված են համարվում Բայդենի համար, Շարլ Միշելի համար եւ այլեւել։ Օկուպացված չեն։ Մենք նրանց տեսանկյունից դիտարկում։ Մենք պես շահերը ունենք։ Բայց մենք խոսում ենք իրանց հետ։ Մենք շահերից պետք է խոսենք։ Ես ասեմ, Շարլ Միշել ջան, գիտես, Շուշին եւ բանը Հադրութը օկուպացված են ադրբեջանական իշխանությունների կողմից։ Շարլ Միշելը ասի, հա, մի րոպե, պարոն Ղազարյան, բանը ուզում ասեի, միջալյոց ձեզ։ Ինչ եք մտածում Շուշիից, Հադրութից եւ ընդհանրապես Արցախից բանը վտարված ադրբեջանցիների վերադարձի մասին։ Ինձ դեռ հարց կտա։
Ես ձեզ եմ հարցնում, պատասխան ունեք։ Այդ դեպքում ինչու է Քարոզարշավի խոս ժամանակ խոսում է երկու քաղաքների կոնկրետ դեօկուպացիայից երկու շրջաններից։ Ես պիտի անգետ եմ հարցնում, ինձ մենք էլ վերջերս տվեցին, ես պատասխանը հետևյալն է, կամ ես լավ չեմ հիշում, որ այդ բառերն օգտագործված, կամ ես լավ չեմ հասկանում օկուպացիա բառի իմաստը, որովհետև ես տվյալ դեպքում համարում եմ ոչ թե օկուպացիա, անձամբ ես, այլ համարում եմ բռնակցում, բռնազավթում։ Եթե օկուպացիան միջազգային տարբերություն է, տարբերակ։ Բնա, որովհետև կարևոր Արցախը ճիշտ անկախ պետություն է, բայց միջազգանորեն ճանաչված իրավունքի սուբյեկտ չի, հետևաբար դա չի կարելի օկուպացիա։ Բառերը քաղաքական տերմինները հոպատահական չեն ընտրում, ամեն մի տերմին իր կոնկրետ իրավիճակը ներկայացնում։ Տեսեք, ես հարցեցի օկուպացիա, որը ճիշտ պատասխանեցիք։ Դա բանը ընդհանուր պատասխանն է, ճիշտ նկարագրությունն է։ Այս դեպքում այդ տերմինը օգտագործելը ճիշտ չի։ Հիմա կարող եմ ծրագրում եղել է Ես պայն անգից չեմ հիշում, էլ ծրագիրը մեզ փաստաթուղթ է, կարող է այդպես է եղել, ես չեմ վիճում, ուղղակի ես ասնեմ, ուրեմն ես չեմ հասկանում օկուպացիա բառի իմաստին։ Շատ լավ, Բաքվի գործողությունները Արցախում հիմա ցեղասպանական բնույթ են կրում, դա նաև փաստում են միջազգային իրավունքի շատ մասնագետներ, օրինակ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օքամփոն մի մեծ զեկույց է պատրաստել, որտեղ ներկայացրել է, թե ինչու է դա ցեղասպանություն։ Այս ամենի ֆոնին մեր իշխանությունները Նիկոլ Փաշինյանը շատ են սիրում խոսել խաղաղության օրակարգից, խաղաղությունը առաջ մղելու այդ գաղափարից եւ բնականաբար ոչ ոք պատերազմ չի ցանկանում, բայց նման պայմաններում, երբ Ադրբեջանը ցեղասպանական գործողությունների է դիմում Արցախում մեր 120,000 հայրենակիցների նկատմամբ, ինչպես եք պատկերացնում խաղաղությունը այդպիսի պետության հետ։ Մենք չպետք է ֆետիշացնենք խաղաղության պայմանագիր կոչված փաստաթուղթը, որտեղ կարելի է այսօր խաղաղության պայմանագիրը ստորագրել, հաջորդ օրը ռազմական գործողությունները վերսկսել։ Կարևորը իմ համար այն քաղաքականությունը, այն օրակարգն է, որ մենք տանում ենք խաղաղության օրակարգը, այսինքն մենք պատրաստ ենք մեր հարևանների հետ ապրել խաղաղ պայմաններում, միջազգային իրավունքի բոլոր նորմերը պահպանելով եւ այլ եւ այլ, եւ այդ օրակարգը երբ մենք առաջ տարանք, այս երկու տարվա ընթացքում մենք փաստորեն ինչի հասանք։ Մենք հասանք նրան, իմ կարծիքով շատ կարևոր ձեռբերում էր, հասանք նրան, որ աշխարհի համար, միգուցե ոչ բոլորի իհարկե, բայց համենայնպես նրանց համար, ովքեր որ այսքան այն կերպ շատ գրված են այս կոնֆլիկտի լուսմանը, պարզ դարձավ, որ Հայաստանը Ադրբեջանի հետ, Հայաստանը Ադրբեջանից տարածքային որևէ պահանջ չունի։ Եվ պարզ դարձավ, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները պետք է տարանջատել Արցախ-Ադրբեջան հարաբերություններից։ Մենք հասել ենք այսօր սրան, ուզում ենք, թե չենք ուզում։ Հիմա Ադրբեջանը Թուրքիայի օգնությամբ ուզում է Արցախի ժողովրդին խեղդամահանի իր բնորանուն։ Մենք հասել ենք դրան, թե մեզ պարտադրել են դա։ Ոչ, մենք դա հասել ենք դրան, ասինքն որ ինչի Հայաստան-Ադրբեջանի նկատմամբ տարածքային որևէ պահանջումներ, Հայաստանը ասում է Արցախը Հայաստանի մաս է, պետության Հայաստան Հանրապետության մասը, այդպեսի բան չի եղել։ Մեր սխալը 94 թվականից եկավ, երբ որ զինադադարը ստորագրվեց երեք կողմերի միջև՝ Հայաստան, Արցախ եւ Ադրբեջան։ Հայաստանը չպետք է ստորագրեր, եւ երբ որ Հայաստանը ստորագրեց, Հայաստանը դարավ կոնֆլիկտի կողմ։ Այսքանի տարվա ընթացքում մենք բանակարել եկել ենք այն նշած զորին, որ Հայաստանը այդ իմաստով կոնֆլիկտի կողմ չի, որտեղ պահանջ չունի։ Հայաստանը չի կարող անտարբեր մնա իր ժողովրդի մի հատվածի նկատմամբ կիրառվող ցեղասպանական գործողությունների նկատմամբ։ Բայց տարիներ շարունակ մենք ենք ներկայացրել Արցախը բանակցությունների սեռը, հիմա դա սխալ է եղել։ Բայց իհարկե սխալ է եղել, դա մեր մեծագույն սխալն է եղել։ Հիմա ես, մեր խորհրդարանը, մեր խմբակցությունը, վարչապետը որևէ իրավունք ունի Արցախի հետ կապված որևէ միտք արտահայտի, ես նկատում եմ առանցքային, որ ասենք իրանից արժեք ներկայացնող միտք արտահայտի առանց Արցախի իշխանությունների համաձայնեցնելու, իհարկե ոչ։ Շատ լավ, խոսենք նաև բանակից, հայտարարվում է բանակում բարեփոխումների մեծ գործընթացի մասին, դուք պատգամավոր եք, ի պաշտոնե նաև կարող եք մարտական դիրքեր այցելել, ծանոթանալ ներկայի վիճակին։ Ձեզ համար տեսանելի են այդ բարեփոխումները, ինչ է կատարվում բանակում։ Այո, իմ համար տեսանելի են, ընդհանուր առմամբ տեսանելի են,
նախ պաշտպանական իմաստով են տեսանելի, որովհետև ես իմ աչքով եմ տեսել, թե ինչ էր կատարվում, բայց Էլիզերֆուրտովությամբ շատ չմանամասն եմ այդ ուղղությամբ, ամրացած գոտիներ եւ այլ եւ այլ եւ այլ, ես իմ աչքով տեսել եմ եւ ես այսպես կոչված նույնիսկ մի նախադասություն ասեցի այդ ժամանակ, որ իմ հոգին փառավորվեց այդ ամեն ինչը տեսնելով։ Ուրիշ բարեփոխումներ էլ կան։ Կներեք, ձեր հոգին փառավորվեց ինչը տեսնելով, բանակի բարեփոխումները։ Չէ, այն բաները, գոտիները, որոնք ստեղծվում է այսօր պաշտպանական իմաստով, ասենք շատ չբացեմ էլ փառավորվեցին։ Բարեփոխումները ուրիշ իմաստով էլ կա, այդ աշխատավազների հետ կապված, կարգականոնի հետ կապված, եւ այլ եւ այլ եւ այլ։ Բայց ամենասարսափելի բանը, որ դժվարը արմատախիլ անել, ամենասարսափելի բանը, որ նաեւ մեր հասարակության ոչ միայն բանակի հատվածում է, այլ ամբողջ հասարակության մեջ է, այդ ենթամշակ բանը, ինչ ենք ասում, քրեական ենթամշակույթը, որ կա, նույնի բանը արմատավորված է եւ բանակում, եւ մեր կյանքում, եւ մենք իհարկե անողոք պայքար ենք մղում դրա դեմ, բայց դա փաստորեն շատ դժվար է, շատ դժվար է, եւ դա տարիներ է պահանջում։ Իսկ պաշտպանակության առումով զինված ուժերը այսօր պատրաստ են։ Պաշտպանության առումով մենք ամեն օր ավելի ուժեղ ենք, քան նախորդ օրը, այդ կարա մասը։ Շատ լավ, դուք արդեն, եթե հաշվենք 2018 թվականից, 5 տարի է իշխանություն եք քաղաքացիական պայմանագիրը, եւ եթե մի կողմ դնենք, որ դուք կուսակցության անդամ եք, քաղաքական թիմի անդամ եք, 5 բալային համակարգով ինչպես գնահատեք ձեր կուսակցության գործունեությունը երկրի իշխանության ղեկին։ 4։ Ինչու 4? Շատ եք համարում, թե ինչու՞ 4։ Չէ, դուք ասեք ինչու՞ 4։ Որովհետև նախ հնարավոր չի, որ աշխարհը որևէ իշխանություն, որ իր նախատական ծրագիրը 100%-ով կատարի, մի պատճառ, երկրորդ պատճառը այն է, որ փաստորեն 44-ը պատերազմի ժամանակ, ասենք, և միջ այդ և այդ ընթացում և դրանից հետո էլ, ասենք մենք որոշակի բացթողումներ ունեցել ենք, միգուցե մեր անփորձության պատճառով, քաղաքական, դե հիմա ես ասենք այդպես կոչված քաղաքական գործիչ եմ, բայց ես ռազմական ստրատեգ չեմ, ոչ էլ Նիկոլ Փաշինյանը, որ գերագույն գլխավոր հրամանատարն է, ինքն էլ ռազմական ստրատեգ չի, բայց այդուհանդերձ մենք բացթողումներ ունենք, այդ երկու օբյեկտիվ հանգամանքները, որ համադրում ենք, ես այդ իմաստով գնահատում եմ 4, դե 5 չի լինի, բնականաբար 3-ն շատ ցածր կլիներ, բայց բոլոր դեպքերում գնահատողը վերջին հաշվում ժողովուրդ։ Այո, բայց գլխավորը բացթողումը ո՞րն եք համարում, գլխավորը ամենը, և ինչի հետ է կապված։ Գլխավոր բացթողումը, գիտեք ոնց, դա բանը օբյեկտիվ է այդ բացթողումները։ Գիտեմ, տնտեսություն, անվտանգություն, ո՞ր ոլորտում։ Չէ, անվտանգային ոլորտում և նաև ինչ որտեղ կադրային քաղաքականության մեջ մենք շատ սուղ իրավիճակում ենք գտնվում։ Նույնիսկ կադրային քաղաքականության մեջ գոյություն ունի պետական կառավարման համակարգի մի շերտ, դե վարչապետն էլ այդ մասին ասել, ես էլ շուտ եմ ասել, մի շերտ, որ ասենք այսօր քնելուց առաջ աղոթումա Աստծուն, որ Աստված ջան, մի բան արա, վաղը Նիկոլը քնից չարթնանա, որ իրանք վերադառնան հին բարի ժամանակները։ Այստեղ շատ մեծ խանգարող հանգամանքներ կա, չնայած մենք ունենք 12.5% տնտեսական աճ, որը հոյակապ է, բայց շատ խանգարող հանգամանքներ կան, լիքը բիզնեսմենը, մենք Պաուլ Նախազարյան, մեզանից կաշակ չեն վերցնում, ապրեք, շատ շնորհակալ ենք, որ մեզանից կաշակ չեն վերցնում չինանիկները, բայց գործնա չեն անում։ Այս երկու բաները նույնպես պետք է հաղթարվի և լուծվի, ասենք շինուվիրգի երաշտավարձը բարձրացնելու զուգընթաց, պատասխանատվությունը բարձրացնել և այլ, մի օրում դա հնարավոր չի, օրինակ ես մեկ-մեկ բաներ եմ անում, որ հիշեցնում եմ ինքս ինձ հայտնի մեր գրական միջազգային համաշխարհային գրականության կարևորագույն հերոսներից մեկին, Դոն Կիխոտին, ասենք օրինակ եմ մեքենայով ես գնում եմ, դիմացի մեքենան կանգնած է սվետոֆորի տակ, ծխում է, սիգարետը կցում է փողոց։ Ես նաև քանի վայրկյան եմ մնացել, իջնում եմ, այս սիգարետը վերցնում եմ, բերում եմ մի մեքենայի մեջ, դնում եմ, դառնում եմ։ Հիմա ես տերամետրանում ինչքան կարամ բանանեմ, օգտակարանեմ։ Շատ լավ, մենք ձեզնից առաջ ձեր կուսակիցներին մի քանի անգամ հարցազրույցի հրավիրել ենք, մասնավորապես ցանկացել ենք արտաքին քաղաքականության պատասխանատուներին, օրինակ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդարյանին ենք հրավիրել, Ռուբեն Ռուբինյանին, որպես հայ-թուրքական հարաբերությունները մեր բանակ գնաց,
նաև Արմենին Գրիգորյան որպես անվտանգության խորհրդի քարտուղար, բայց բոլորը տարբեր պատճառներով մերժում են մեզ։ Ըստ ձեզ ի՞նչն է պատճառը, ինչու չեն գալիս հարցազրույցի, ինչու չեն ցանկանում խոսել։ Դժվարանում է հարցին պատասխանել, ես որպես պատգամավոր իմ փոխարեն կարող եմ ասել, որ ես գրեթե չեմ մերժում, եթե այլ խանգարող հանգամանքներ չկա, մեկ էլ երկու լրատվականի ես ասել եմ, որ ես ձեզ հետ երբեք չեմ աշխատելու, որովհետև իրանք կոռեկտության սահմանը անցել են։ Հիմա ես չեմ կարող պատասխանել պարոն Ռուբլյանի փոխարեն կամ պարոն Խանդարյանի փոխարեն, բայց բոլոր դեպքերում ես այն տեսակետին եմ, որ պատգամավորները պարտավոր են անցալ լրատվական միջոցների, այսպես կոչված դիրքորոշմանը կոչին և հարցազրույցներ տալ, չխուսափել, և այդ հարցազրույցների ժամանակ էլ թեկուզ ասենք մի բան այն ձևի չլի պատասխանավոր, ասենք պոպուլիստական իմաստով, բայց չխուսափել, որովհետև այդ հարցազրույցների ժամանակ շատ բան ասում։ Անձամբ ես 63 տարեկան եմ, բայց այսինքն վերջի 5 տարում այնքան բան եմ սովորել լրագրողների հետ շփվելուց, որ դա մի կարելի է համալսարան համարել։ Դուք պարբերաբար հայտնվում եք տարբեր սկանդալային պատմությունների կիզակետում, ինչով է դա պայմանավորված, պարոն Աղազարյան, միգուցե շատ էմոցիոնալ եք արձագանքում դոնկիխոտությամբ, ասենք մեր օրինակ իմ մեկը հիշացնեք, որ ես անդրադառնամ եմ, կարտոֆիլը, օրինակ, դե կարտոֆիլը ես բանը մի տարի կես առաջ բնակարան գրեցինք հիպոթեքով Տիգրանյան փողոցի վրա, ես այդ փողոցում մի քանի անգամ երթևեկել էի, նախ բանը միջ այդ, այնտեղ ամառը գալիս էր, փողոցի մի երթևեկելի մի հատվածը փակվում էր, այդպես կոչված գյուղատնտեսական մթերքների առևտրով փակվում էր, ոչ թե մայթի վրա էին վաճառում, այլ մտնում էին երթևեկության գոտի, այնտեղ էր դպրոց, այնտեղ էր երեխեք, անցում և այլ և այլ, հիմա ես արդեն տեղափոխվել եմ, այդտեղ ապրում եմ, ես ամեն առավոտ հելնում եմ, սափրվում եմ, նայում եմ հայելու մեջ, փողկապս կապում եմ, հիանում եմ իմ կեսվածքով ու գալիս եմ գործի, դեմ եմ տեղ առևտուրին անում, ձեն չեմ անում, գնում եմ, մի սորն էլ էլի հիանում եմ, ինձնով գալիս եմ գործի, մեկ էլ մի օր մի հատ երեխա ընդեղեց ասնում է, այդ պատճառով մի հատ մեքենայի տակ անգնում, վարորդը վարի գնաց, երեխան վարի գնաց և այլ և այլ, ես էլի շարունակ եմ փողկապս կապել, ինձանով հիանալ գնալ գործի, չէ, ես եկա ասեցի, ինչի ես ձևի առևտուրում, ճանապարհը փակել էր, ինքը շատ կոպիտ պատասխանեց և հետևաբար ընթացքը գնաց այնպես, որ որոշակի զարգացումներ ունեցավ, հիմա այդ փողոցը դառնա շատ գեղեցիկ փողոց, վերացել այդ ապորինի առևտրի կենտրոնը, դառնա գեղեցիկ փողոց, այդ մասին արդեն լրագրողները չեն խոսում, այդ մասին, որովհետև մի քիչ այդքան, եթե մեզ համակերպ լրատվական միջոց հետ խոսեք, ասի պարոն Աղազարյան սարքեք, լսել են, նկարել են, բայց հենց այդ 5-7 տարիքն էր մեկ ձևի շատ վատ ռեպորտաժեր գրել, ես ասեցի, որ ես այլևս ձեր հետ հարցազրույցի չեմ գա, չեմ խոսա ձեր հետ եւ այլ եւ այլ, այդ է եղել, ուրիշ դեպքերում էլ, մեկ էլ ասենք փողոցներում եղել, որ պատահել են մարդիկ վիրավորական ձևով դիմել են, ես էլ պատասխանել եմ, եղել է չեմ պատասխանել, եղել է ներողություն եմ խնդրել, եղել է ծնկի եմ եկել ներողություն խնդրելով, ամեն ինչ եղել է, դե որ հիմա քայլում ես բանաստան, ամեն ինչ պատահում է, անհանդուրժող եմ նաև երևի թե։ Պարոն Աղազարյան, շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Լսելու շնորհակալ։